Ինձ ասել են, ճիշտ ասած, Քարոզ Արշավի ընթացքում այդքան ժամանակ չի լինում այդպիսի կենցաղային հարցերին և ինտրիգներին ուշադրություն դարձնել, ես գիտեք, որ քաղաքականության մեջ նորմալ է, բայց շատ արագ մտել եմ իրադրության մեջ և ձևավորել այն պարկեշտ, գրագետ, անձնուրաց, մարդկանց շրջանակը, որոնց հետ ես այդ աշխատանքներն իրականացնում եմ, ես գիտեմ, որ դրանք բոլորը ապատերեկատվություն են, ես քայլում եմ Հայաստանի Հանրապետությունում, գտնվում եմ այսպես մի մեծ քաղաքական գործընթացների մեջ և եթե այդպիսի տեղեկություններ լինեին, ապա գոնե մեկ անգամ ինչ-որ մեկը կանդրադառնար դրան, ես նկատում եմ իրավական ոլորտից, բայց Հայաստանի Հանրապետությունում եմ գտնվում, հա, ոչինչ չի բացառում։ Ճշմարիտ չէ, որ ես հեռանում եմ երկրից կամ քաղաքականությունից կամ փորձում եմ վերականգնել իմ նախկին քաղաքացիությունը, դա պաստորտա մեղմ ասած ոչ ճշմարիտ է, և հավանաբար քաղաքական նպատակ է կատարվում։